Mirope, Mirope. Այսօր ազգային ժողովի արտահերթ նիստին դատական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին նախագծի քվեարկության ժամանակ իսկական խառնաշփոթ առաջացավ։ Ելք և Ծառուկյան խմբակցությունները հայտարարել էին, որ չեն մասնակցելու քվեարկությանը, ինչի դեպքում օրինագիծը չեր ընդունվի։ Ընդունման համար հարկավոր էր, որպեսի պատգամավորների 3/5-ը կողմ քվեարկեր։ Քվեարկությունը իրականացվեց և 61 ձայն ստացավ նախագիծը, այնուհետև հայտարարություն արվեց, որ Մախմուդյանի կոճակը չի աշխատել, չի կարողացել քվեարկել, և նաև հայտարություն եղավ, որ Արփինե Հովհաննիսյանը, իր պատգամավոր Արփինե Հովհաննիսյանը իր դրական եզրակացությունը ուղարկել կամ քվեարկել է, հերակա քվեարկել է օրենքի օգտին։ Քվեարկություն Պարոն Մախսուդյանը կողմ է քվեարկել, կոճակը նորից չի աշխատել, 62 և Արփինե Հովհաննիսյան 63, որոշումը ընդունված է։ Տվյալ իրավիճակում օրենքը պետք է համարվեր չընդունված, որպես սահմանադրական օրենք։ Սակայն քաղաքական մեծամասնությունը ստեփչան իրականացրեց արեց զորբայություն և հայտարարեց օրենքը ընդունված։ Համակարգը ցույց է տվել, թե պատգամավոր Նապոլեոն Ազիզյանը կողմ է քվեարկել և նրա ձայնը հաշվի է առնվել։ Միջդեռ պատգամավորը հայտարարել է, թե դա տեխնիկական վրիպում է եղել։ Չկա նման ինստիտուտ, որ ինչ-որ մեկն ասի ես քվեարկել եմ, չքվեարկվել, ինչ-որ մեկն ասի ես քվեարկել եմ, չքվեարկեի, պետք է ուղղակի նոր քվեարկություն անցկացվի։ Դա է կարգը և տրամաբանական և օրինական։ Երկխմբակցությունն ի սկզբանե հետևել է, որ պատգամավորներից որևէ մեկը մյուսի փոխարեն չքվեարկի։ Նախ դա հակահասարակական է, ազնիվ չի, անընդունելի արարք է, մյուս կողմից դա նաև ունի հետևանքներ, դա կարող է հանգեցնել օրենքի անվավերության։ Սահմանադրական դատանի մասին օրենքում դա ամրագրված է որպես հիմք օրենքը անվավեր ճանաչելու համար, եթե խախտվել է քվեարկության կարգը։ Իսկ ինչ վերաբերում է հերակա քվեարկություններին, ապա պատգամավոր Արտակ Զեյնալյանի կարծիքով միայն նիստին ներկա լինելով ու քննարկումների զարգացումներին հետևելով է, որ ձևավորվում է կամ քվեարկության ժամանակ իր դիրքորոշումն արտահայտելու համար։ Մենք պահանջում ենք, որպեսզի կրկնվի քվեարկությունը, որովհետև պարոն Ազիզյանն էլ չի, Նապոլեոն Ազիզյանն էլ չի քվեարկել, բացի դրանից, Արփինե Հովհաննիսյանը Հայաստան չի եկել, ծրարների վրա ոչ մի կնիք չկա պոստային, և բացի դրանից բոլոր ծրարները բացված են նախորոք, այնինչ պետք է բացված լինի, այսինքն Արփինե Հովհաննիսյանը ձայնը չէ կարող գումարել։ Ափոփում եմ և շարունակում ենք աշխատանքը։ Օրենքն ընդունվեց, իսկ երկխմբակցությունը բոյկոտեց ազգային ժողովի նիստը։ Սկզբում պատգամավորները ձերքերով սկսեցին հարվածել սեղաններին, այնուհետև ուղղակի դուրս եկան նիստերի դահլիճից։